Ոչ, չեմ տեսել կադրերը։ Աշոտ Փաշինյանը սեփական նախաձեռնությունն է, դա ես չեմ էլ պատրաստվում իրավական ասցի, որ իրավական նրբությունների մեջ չեմ պատրաստվում ես խորանալ։ Որտեվ դա իմ գործը չէ։ Մեխը ամբողջ գործը։ Մեխը դա է, ուրեմն թող իրավական գնահատականներ հնչեն։ Ես գիտեմ, որ իմ որդին օրենքով սահմանված իր քրեա դատավարական բոլոր պարտականությունները կատարել է, քննիչների հարցերին պատասխանել է, դատաբժշկական փորձակնության գնացել է, առերեսման գնացել է, եւ տեղյակ եմ մի հանգամանքի, այսինքն այդքանով դրանից հետ իմիջալոց ասեմ, ես քրեական գործի ընթացքից իմ որդու բացարձակապես տեղյակ չեմ։ Բացարձակապես տեղյակ չեմ։ Տեղյակ եմ միակ աղբյուրը, որից ես գիտեմ գործի մասին, իմ որդին է։ Եվ ինչքան մանրամասն ես գիտեմ, ես գիտեմ իրենից։ Գիտեմ իրենից մի պարզ պատճառով, որովհետև ասում եմ, ամեն օր ես իր հետ շփվում եմ։ Միայն իր հետ չէ, իմ ընտանիքի անդամների հետ ես ամեն օր շփվում եմ։ Եվ երեկոյան թե խմելիս դժվար է պատկերացնել մի իրավիճակ, երբ որ մենք ասենք խոսում ենք, քննարկում ենք ու ամեն ինչ անում ենք, որ այդ թեման ինչ անդրադառնա, ինչի պիտի անենք դա։ Հնարավոր է դիտեք տեսանյութի այդ հատվածը եւ այն ամենանիվ հորդորեք ձեր որդուն հետ վերցնել դիմումը։ Հնարավոր է, որ դիտեմ տեսանյութը, բայց բացառում եմ, որ հետ վերցնեմ, որդուս հորդորեմ հետ վերցնի այդ դիմումը։ Գիտեք ինչ, այդ մտածողության այդ ձևը ինձ համար ընդհանրապես հասկանալի չի։ Ուրեմն տեսեք, Հայաստանի Հանրապետությունում քրեական օրենսգրքում կա երկու խումբ հոդվածներ։ Մի մասը կոչվում է հանրային հետապնդման հոդվածներ, մի մասը մասնավոր հետապնդման հոդվածներ։ Մասնավոր հետապնդման են այդ հոդվածները, որոնց դեպքում քրեական գործը, քրեական հետապնդումը հարուցվում է և տուժողի բողոքի հիման վրա և դադարեցվում է տուժողի բողոքի բողոքը հետ վերցնելու պահից։ Այս հոդվածը հանրային մասնավոր հետապնդման հոդված չէ։ Եվ ես ընդհանրապես այդ բանը լավ հետ վերցնեն։ Այդ գիտեք, այդ դուք որ խոսում եք ասուլիսների մասին ժամանակ և ձեր հոդվածում, խոսում եք կոռուպցիայի, խոսում եք հովանավորչության, խոսում եք պաշտոնական դիրքը չարաշահելու և այլնի մասին։ Հիմա դուք ձեր այդ նախադասության ու այդ պրոցեսի կապը չեք տեսնում, հա՞։ Ինչ նշանակում հորդորել դիմումը հետ վերցնել։ Այսինքն հորդորել, որ քաղաքացին 2018 թվականի Հայաստանի Հանրապետության կառավարության, իմ կառավարության, առաջին կառավարության և հետագա ծրագրերում էլ արձանագրվել է, որ իրավապահ մարմինների հետ համագործակցելը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պարտքն է։ Իրավապահ մարմիններին դիմելը և նրանց հետ համագործակցելը պետք է դառնա հանրային հարաբերությունների կարևոր բաղադրիչ։ Դուք հիմա ինչ այդ լուրջ այդ հարցը բարձրացնում եք, ոչ, բացառված է։ Բացառված է դա։ Եթե չկա հանցակազմ, թո գործը կարճեն։ Եթե կա հանցակազմ, թո գործի նախաքննությունը ավարտեն, ուղարկեն դատարան, դատարանը թող որոշում կայացնի։ Ինչ որոշում ուզում է դատարանը թող կայացնի, կկայացնի օրինական որոշում, շատ լավ, կստուգվի օրինականությունը։ Ոնց եք պատկերացնում, ասինքն բան չէ, հա, բան անենք, գործը լավը լինելի մեր մեջ։ Ասինքն ինչ էլի ուզում եք տեղափոխեք հարցերը տղայական կամ մերց տղայական հանրություն, բան, հարթություն, հա։ Էդ ընդհանրապես աբսուրդ է, որ կանայք կանանց մասին խոսալիս ասում են, դե տղավարի թող իրան պահի այս սիտուացիայում, կանայք տղամարդիկ, տղամարդիկ, տղամարդկանց։ Ինչ տղայավարի մասին է խոսքը, սա պետություն է։ Եվ ես ես վերջերս էր, որ ասցիմ, որ չեմ հիշում էլի ինչ առիթով, ասցի, որ կարծում եմ, որ մենք էմոցիոնալ ժողովրդից պետք է վերակերպենք պետական ժողովրդի։
Ba փող գնդապետին շշին շշով խփեն գլխին, ասենք լավ եկեք ներենք։ Կամ դիմումը հետ վերցնենք, մի ձև գտնենք, կարճենք, գործուն զղջման հիմքով։ Այսինքն է, այնպես էլ չի, որ նախորդ դեպքում ապորինիա գործը կարճվի, որովհետև գործուն զղջումը հիմք է գործը կարճելու համար։ Արևանգեն, այդ ատելության, այդ մարդիկ չէին, որ մանկապարտեզ պայթեցնելու մասին էին խոսում, կամ գրավելու մասին էին խոսում։ Իսկ որ հաջորդ պահին է դա իրականում տեղի ունենա, չեք ասելու, բայց պետությունը բան չի, այս պետությունը ի՞նչ է մտածում։ Հետո էլ պիտի գնաք այդ պոտենցիալ մանկապարտեզի ծնողների, երեխեքի ծնողներին ասեք, դե դիմումը հետ վերցրեք։ Դուք ձեր գործով դիմումը հետ վերցրել եք, Հակոբ Արշակյանի գործը։ Ոչ։ Ինչի՞ չեք հետ վերցրել։ Բայց հետ վերցրեք ձեր դիմումը։ Խոսքը տարբեր բաների մասին է։ Ինչ տարբեր բաների մասին չի։ Տեսանյութը կա, որտեղ Հակոբ Արշակյանը գալիս եւ հարվածում է։ Ուրեմն գնացեք ձեր դիմումը հետ վերցրեք։ Գնացեք, ես ձեզ կոչ չեմ անում։ Ես ձեզ կոչ եմ անում ձեր դիմումը հետ չվերցնել։ Բայց երբ որ դուք ձեր դիմումը հետ կվերցնեք, նոր ուրիշներին այդպիսի հարցեր կտաք։ Տեսանյութում կա, որ դուք գնում մտնում եք Հակոբ Արշակյանի կնոջ սուպի մեջ։ Չկա նման բան տեսանյութում։ Ես ուրեմն սխալ տեսանյութ եմ դիտել, կներեք, ներողություն եմ խնդրում։ Շնորհակալություն։ Հայկական ժամանակ օրաթ